کاش بیان در چی خان ترام یه سخن ترال می هوا کنو هات کی دیسیش کا ای جور جان هاکای هاکای مر جوابتین هاکای ات جوابت اش خرچ کی خوش خاطر نما بارل زس بارو پاشینیان کنلی این نسبیری اتاره کن اگه کسی دیماموری بارد ماری جان مان جان بارد چی تا تره چوارا کنگ بارد چوارا کنگ زس ای چوارا یه دانارت محورنم سی ماری جان به بارد تا همه زر میره سن چپی تو چلنگی اس پر نه پرتی آتی آپریس نه هارس باز وانس هست Hatun bir hamar ayıcı, hatun bir hamar ayıcı. Hatun ki tarfım ayıcı, palun taşın ya. Lazım, lazım. Malik yani sur, sur diye, sur diye. Kapo. Kapo. Param, kapo. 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 Ոչ մեկը չեկա, որ ծեսնի 2008 թվին էր գյուգից ախր 780 բրիսիլոս ունի։ Ծեսնի էր գյուգի միջապնիկը։ Առաջի հեկավարն է։ Լավ, ժողորդյան, շնորհակալություն եմ հայտնում ձեզ, մեր գյուգի համար այդպիսի հոգատար վերաբերմունք խիստալ համար։ Գալուս նպատակներն էլ հիշում եք։ Քարոզարշավի ժամանակ էր, ժամանակ շատ չկար, պայմանավորվեցինք, որ ապրենք, կհանդիպենք, հետո կորոնավիրուսը եղավ, հետո հիմա նոր հնարավորություն եղավ։ Հիմա մենք ձեր բարձրացած հարցերը գույքագրեցինք, ես պահին ես չունեմ հարցերի պատասխանը, ես սենց կանենք, ես սենց կանենք, ես սենց կանենք, ես սենց կանենք։ Խնդիր չունեմ, մուծում եմ։ Լավ, եկեք սենց ենք անում, նայերի։ Հատո ջան, մատ առաջան։ Միվարքյան, հատո։ Ես հարցերը բան ենք։ Բարոն Փաշինյան։ Նայերի դեկոր։ Ես ուզում եմ մանամ ես հարցում։ Հələ ես հարավանում եմ ուրիշ բանը մաս։ Մեկ-մեկ ես ծարգանում, ասում վաղկի չտուվան դրա համար Փաշինյանին դեմ եք խոսում։ Կատակով ասում։ Բարքյան, մի վարքյան արի էլի։ Հատո ջան, մի վարքյան արի էլի։ Բարոն Փաշինյան։ Ձեր առաջ գործերի համար գողու շնորհակալ եմ Աստված հավելին օրսից ես, որ եմ ղեկավարները մեկ ես գյուղ չի մտե, ոչ մի հարց չի մտե։ Իս դուք բոլք երեք եք ես կանֆետը։ Գողու շնորհակալ եմ։ Ես բայն ես։ Ես քեզ ես վերցրու, ես վերցրու։ Ժողովուրդ պայմանավորվեցինք, չէ՞։ Ֆիքսում ենք հարցերը, ես պայն լուծումների մասին չեմ խոսում։ Եկ իմ կալու նպատակը լսելն է, ձեզ լսեցի, արձանագրեցի քրտիները, շարունակությունը լսել։ Այո։
Երեխեքին այս փոքրան արդեն երեխեքին երեխեքի ձեռքը բռնեք էլի փոքր ժազվանո եղբայր եկեք հլարձանը պետությունը տրամադրել է քնակի մի կատը դիմագրել տրամադրել դումա քնակի մի կատը քրտուղի դեմ ոչ պատ այն ժամանակ բերում են սրսկում են էր մկերը բաշտին հավաքում ես իրեք բար բար կատաղության դեմ դե տենց էլ անասուններն են չէ բարակ չէ կատաղության դեմ մկանը սրսկելուց բարակում է չէ պետքա ես չեմ ասում բանը տանեն լցնեն դեղը տանեն հլա տանեն ինչ լցնեն հիմա պետք է ժորջան գնացի ես մտի ժամանակ Hacı, hacı.